քննարկման ժամանակ Անի Սամսոնյանը բարձրաձայնել էր պարգևաճարների աշխատավարձերի հարցը քաղաքապետանում, ասելով, որ չպետք է այնքան բարձր ստանան, որը պետք է բարձր լինի նախարարից կամ մարզպետից։ Պետք է ցրեմ Տիկին Սամսոնյանի մտավախությունները, մեր փող քաղաքապետը չի ստանում ավելի բարձր նույնիսկ աշխատավարձ եւ պարգևաճար միասին վերցրած, քան նախարարը եւ փող նախարարը առավել եւս։ Բայց այս տարի եւս քաղաքապետանում պարգևավճարների իհարկե ամեն տարի եղել է այդ հարցը, բարձրացվել է, մենք պարգևավճարներ հիմա բաշխում ենք եւ ավելին ասեմ, նույն լույս խմբակցության կողմից քաղաքապետանին գրավոր առաջարկ է հղվել աշխատավարձերի բարձրացման ուղղությամբ, որին քաղաքապետը առայժմ չի անդրադառնում, հաշվի առնելով որոշակի իրականություն, ընդ որում նկատի ունեմ, որ բարձրացման խնդիրը բարձրացվել է նույնիսկ ընդդիմադիր խմբակցության կողմից։ Իրենք հավասար ամեն դեպքում բարձրացման մասին են խոսում, այնիշ դուք նախկինում այլ նախագիծ եք ներկայացրել, հիմա նախագիծ կներկայացնեք կրկին աշխատավարձերի բարձրացման։ Կարծում եմ ներկայացված բաշխվածքով եւ կառուցվածքով ոչ, որովհետեւ այն կառուցվածքը, որով առաջարկվել էր, մենք ունենք մի քանի առաջարկ, ունենք առաջարկ լույս խմբակցության կողմից, ունենք առաջարկ իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված, այնուամենայնիվ այդ բարձրացումը պետք է բերի արդյունավետության բարձրացում։ Գիտեք, եթե դու բարձրացնում ես որոշակի ծախս եւ դա չի իր ֆոնդահատույցը ապահովում, այդ ծախսը հիմնավոր չէ։ Եվ մենք կարծում ենք, որ այն կառուցվածքը, որը առաջարկվել է բարձրացման, դա բերելու է մոտիվացիայի ոչ բավարար ավելացման կամ նույնիսկ զրոյական ավելացման, որը մեր համար նպատակահարմար չէ, ավելի լավ է։ Եթե մենք խոսում ենք ավելի արդյունավետ գործելու մասին, դա չի նշանակում, որ ոչ արդյունավետ է։ Որոշակի մակարդակի արդյունավետություն ունենք, մենք ուզում ենք ավելին լինի։ Պարոն Սարգսյան, ինչու հրաժարական տվեց կենտրոնի թաղապետ Վիկտոր Մնացականյանը։ Կարծում եմ, պարոն Մնացականյանը իր հրաժարականի պատճառները շատ հստակ եւ ընդգծված նշել է իր կողմից արված հրապարակման մեջ, դրան չվստահելու եւ չհավատալու առիթ չունենք։ Տարաձայնություններ չեք։ Ոչ մի տարաձայնություն վստահեցնում եմ, ինչպես ինքներ նշել, ես եւս ընդդում եւ հավաստում եմ, քաղաքապետը վերադառնալուց հետո եւս գուցե կանրադառնա դրան, չկա պարոն Մնացականյանի եւ քաղաքի ահագային իշխանության որևէ անդամի միջեւ աշխատող եղել է ինչու վերայից։ Այսինքն խնդրում եմ լավ աշխատող դժգոհություն եղել է։ Ումից? Մնացականյան։ Իսկ դուք մեզանից լսել եք դժգոհություն։ Դե հիմա հարցը ոչ ուսուցիչ չեր տրվել նրան։ Ոչ, չկա նման բան, որևէ մեկին նկատողություն չի տրվել, այդ լուրերն իրականությանը չեն համապատասխանում։ Դուք ո՞նց եք գնահատում պարոն Մնացականյանի։ Իմ գնահատմամբ պարոն Մնացականյանի աշխատանքը եղել է ավելի քան բավարար, այլապես այդ հարցը կբարձրացվեր նաև քաղաքապետի մոտ կամ քաղաքապետի կողմից։ Այդ դեպքում պարոն Սարգսյան, հարց չի առաջանում, ինչու են լավ կադրերը հեռանում պետական կամ այլ ներողություն, պարոն Մնացականյանը չի ասել, որ ինքը հեռանում է պետական համակարգից։ Պարոն Մնացականյանը ասել է, որ ինքը փորձելու է իր գիտելիքներն ու ներուժը ներդնել այլ ոլորտով պետական համակարգին աջակցելու։ Խոսքը ձեր կազմում, քաղաքապետարանի կազմում աշխատելու մասին է, համայնքային տեղական ինքնակառավարման աշխատելու մասին։ Պարոն Մնացականյանը գերադասել է իր գործառույթներն իրականացնել իշխան պետության եւ քաղաքի այլ տեղ, դրանում մենք խոչընդոտել եւ կաշկանդել չենք կարող։ Արժանի փոխարինողի խնդիրը կգտնի քաղաքապետը, երբ գտնի այդ մատեկնացուին, անպայման մենք ձեզ տեղեկ պահենք։ Այս պահին չի քննարկվել դեռևս, քանի որ քաղաքապետն արձակուրդում է։ Նրա քավորը, հա, վերջին շրջանում ակտիվացել էր, հա, Միքայել Մինասյանը, կներեք։ Միքայել Մինասյանը, այսպես քաղաքականությամբ է ակտիվ սկսել զբաղվել, այս հանգամանքը ինչ կանով է հաստել, որ նա հեռանա ձեր թիմից։ Միքայել Մինասյանի քաղաքական ակտիվությունը որևէ աղերս չունի քաղաքային իշխանության լիազորությունների եւ գործողությունների հետ, ուստի ես դրան չեմ արձագանքի կներեք։ Լավ, իսկ Սարալանջի հայն բարձունք այսպես, որ անընդհատ պետք է կանաչապատվեր ու հավեր չի կանաչապատվում, ի վերջո երբ կկանաչապատի, որովհետեւ ես չգիտեմ ինչ ասեմ, ասեմ անընդհատ չգիտեմ երբ առաջին անգամ այդ խնդիրը բարձրացվել է մայիս ամսին, որ նախատեսում էինք այդ պրոյեկտն իրականացնել, որը ի դեպ ներդրվել է լրամշակված բյուջեի ենթատեքստում, խնդիրը դրվել է, խնդրի ուղղությամբ իրականացվել են բոլոր անհրաժեշտ գործառույթները, այն է պատվիրվել է մրցույթով նախագիծ նախահաշվի մշակում, որի արդյունքում միայն կարելի էր իրականացնել, ինչու, որովհետև դրանք կառուցապատման եւ շինբարեկարգման աշխատանքներ են բացի ծառատունքը, եւ պետք էր այդ նախագիծն ունենալ գնահատելու համար նախագծի արժեքը։
նախագիծը արդեն պատվիրված է, նախագիծը ավարտված է, մենք ունենք նախնական պատկերացումները եւ հաջորդ տարի գարնանը մենք կարող ենք նաեւ աշտանը սկսել, բայց մեր բնապահպանական ոլորտը համենայն դեպս այն բոլոր փորձագետները, ում հետ խորհրդակցվել է, նշեցին, որ նման պրոյեկտը ցանկալի է իրականացնել գարնանը։ Դերևս մայիսի 15-ին Արտեմիշյանը հայտարարեց Ճոպանուղու շինարարական աշխատանքների մեկնարկի մասին, նշեց, որ այս տարվա դեկտեմբերը մինչև տարեվերջ ունենան կոնեսյունների կառուցվածքը, բայց տարին ավարտվում է հեֆսյուների համար խոսերն, ինչպես գիտենք։ Տարվա ավարտին դեռ 2 ամիս ունենք առնվազն, եւ ես կարծում եմ պարոն Մեսչյանի կողմից նախանշված ժամկետները, այսպես ասած, իմպերատիվ ժամկետներ չէին կարող լինել եւ չէին, որովհետեւ պարոն Մեսչյանը այդ պրոյեկտը պետք է իրականացնի մեր հետ միասին ներդրողների միջոցով, այդ ներդրողների հետ բանակցությունները այս պահին եւս որոշակի զարգացման փուլում են, հենասյուների տեղադրման մակետն է կազմվում, թե որտեղ պիտի տեղադրվեն հենասյուները, ինչ նու ռուսերեն պրալյոտ է կոչվում, այդ եզրույթը ես հայերեն սպանգիդերան հիշել, ինչ պրալյոտով պիտի տեղադրվեն դրանք, ընդ որում դրանք պիտի տեղադրվեն մաքսիմալ հնարավորության դեպքում համայնքային պատկան հողի վրա, որտիսի հնարավորինս քիչ լինեն իրացման խնդիրները, մասնավոր, հա, սեփականատերերից հողերի տարածքների իրացման խնդիրը։ Իսկ ներդրողների անուններ ինչի՞ չեն հայտարարում այս։ Տեսեք, ներդրումային նախագիծը քննարկվում է ոչ մեկ ներդրողի կողմից, ուստի այս պահին առևտրային եւ իրենց իսկ, հա, գործառույթների մանրամասների չբացահայտմանը, մենք չունենք նման իրավարություն բարձրաձայնելու այդ քննարկման արդյունքները։ Երբ որ խոսքը կհանգի արդեն վերջնական մեկ ներդրողի եւ գոնե նախահամաձայնագրի ստորագրման, այդ մասին կբարձրաձայնվեն այդ քննությունները։